Մեթյու Հենրի, ամենօրյա ընթերցանություն, օր հունիսի 27։ Սրանք են Նոյի որդկանց տոհմերը իրանց ծնունդների և ազգերի համեմատ, և սրանցից տարածվեցան ազգերը երկրի վրա ջրհեղեղից հետո, Ծննդոց 10-րդ գլուխ 32-րդ խոսք։ Քանանի սերունդների, նրանից ծագած տոհմերի ու ազգերի, ինչպես նաև նրանց բնակեցրած երկրի մասին ավելի մանրամասն է խոսվում, քան մյուսների, որովհետև հենց դրանք էին այն ազգերը, որոնց Իսրայելը պետք է նվաճեր։ Նրանց երկիրը ժամանակի ընթացքում պիտի դառնար Սուրբ Երկիրը, Էմանուելի երկիրը։ Աստված հենց սա նկատի ուներ, երբ անիծյալ ու կործանման դատապարտված այդ ցեղի բաժինը սահմանեց այն երկրում, որը նախապես ընտրել էր իր ժողովրդի համար։ Այս մասին Մովսեսն էլ է հիշատակում, երբ որ Բարձրյալը ազգերին ժառանգություն բաժանեց և տարածեց Ադամի որդիները, ազգերի սահմանները դրավ Իսրայելի որդկանց թվովը։ Երկրորդ Օրինաց 32-րդ գլուխ 8-րդ խոսք։ Քանանի սերունդները բազմամարդ էին, հարուստ և բնակվում էին բարեբեր երկրում, սակայն Քանանը գտնվում էր Աստծո անեծքի տակ, և այդ անեծքն անհիմն չէր։ Նրանք, ովքեր Աստծո անեծքի տակ են, գուցե այս աշխարհում բարգավաճեն և հաջողություն ունենան, որովհետև Աստծո սերն ու ատելությունը, օրհնությունն ու անեծքը չեն ճանաչվում արտաքին հանգամանքներով, այլ նրանով, ինչ կա մարդու ներսում։ Աստծո անեծքը միշտ իրական ազդեցություն է գործում և միշտ սարսափելի հետևանքներ է բերում։ Գուցե դա գաղտնի անեծք է, ուղղված հոգուն, և դրա ազդեցությունը մարդկանց աչքին անմիջապես տեսանելի չէ, կամ գուցե դանդաղ գործող անեծք է, որի հետևանքներն արագ չեն երևում, սակայն այդ անեծքով մեղավորները պահվում են բարկության օրվա համար։ Այստեղ Քանանն ունի ավելի լավ երկիր, քան Սեմն ու Հաբեթը, բայց նրանց բաժինը առավել օրհնյալ է, որովհետև նրանք ժառանգում են օրհնությունը։ Ճշմարիտ մեծությունը բարությունն է։